Սենց նստել եք երկու կիսամարդով, սենց հեգնում եք, բան, հա, սահմանադրաիրավական կարգավորումները։ Սենց հեգնում եք անգործություն, այսինքն հերիք չի ինքը որպես պատգամավոր իր պարտականությունները չի կատարում։ Հերիք չի ինքը համարձակություն ունի ժողովրդին խաբելու, այդան խոստումներ տան, կան ուրիշ բան անեն։ Կան ասես ֆոկուս մոկուսներ անեն, ասես մեկ էլ Արցախը վերանա, Լաչինի միջանցքը վերանա, Մեղրին վերանա, Տավուշը վերանա, մարդիկ վերանա, հա։ Հետնեմ կորոնամիս։ Դու էլ հո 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 հո։ Կգա, կգա ձեր լրջանալու պահը երկուսիդ էլ։ Մի կամերում չի լի, չէ, ձեզ նստածն չէ, պիտի առանձին լինի։ Պաստորեն դու կնգատ հետ էլ չես կարա նստես նույն կամերում, Պետրոս։ Էլի պիտի առանձին լինի, հա։ Բայց դա լավ չի, պետքա տես մի բան անել, դե շատ զույգեր կան։ Դու ես Ժաննանա, Նիկոլն ու Աննան են,